Ժող ջան, վիդեոյի ուզում անեի, ուրեմն մեքենա վարելուն վերաբերյալ ոչ մեկի չեմ ուզում ինչ-որ բան ասեմ, կոնկրետ իմ կանանց մասին վարող լինելու իմ տեսակետը, լինի քույրս, մայրս, թե մի խոսքով աղջիկս եւ այլն, ես իմ, այն որ ասում եմ, իմ փայ եմ ասում, մինչեւ տվյալ անձնավորությունը իմ չկարենա իմ պես մեքենա վարի, ես կյանքում իրան թույլ չեմ տա նստի ռուլին, ղեկին, կամ ես լինելով կողքը, այնքան կգոռամ վրեն, կամ այնքան բան կանեմ, որ ինքը իջնի մեքենա, իջացնեմ մեքենայից, թող ոտով էթա, լուրջ եմ ասում, այ տենց բան կանեմ, մինչև ինքը կարենա նորմալ քշել սովորի։ Չէ, ուրեմն թող вообще ավտո չնստի, քշի։